Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Հանրային քննարկման դրվեց եւ դեմեմը ավելի շատ էր, քան կողմեմը, որքան էր որ լցոնումներ տեղի ունեցան այն հարթակում։ Դա որևէ մեկը չի քննարկում այսօր եւ ուղիղ մեկ շաբաթ առաջ հենց այսօրը կառավարության հարցոպատասխանի ժամանակ Ժաննա Անդրեասյանը հայտարարեց, որ մենք ապրում ենք Հայաստանի Հանրապետությունում եւ պետք է լինի Հայաստանի պատմություն։ Եվ մի քանի ժամ հետո արդեն քվեարկությունը ավարտվել էր եւ պարզվեց, որ դեմեմը ավելի շատ է, քան կողմեմը։ Սա նախադրյալ չէ, որ միևնույն է իրենք իրենց արածը անել, ասած անելու են։ Գիտեք ինչպես է, այս իշխանություն, այս արդյունքը, երբ դուք որևէ դիմումով, նամակով ներկայացրել եք, որ հանրային քննարկման էլ դրեցինք եւ հանրությունն էլ է դեմ, դուք ինչ եք պատկերացնում, ինչ եք մտածում։ Գիտեք, այս իշխանությունները եւ իրենց վարած աշխատելա ոճը միայն մի բանը հասկացնել տալիս։ Իրենք ուզում են ցույց տան, որ ռուսերեն լավ բառ կա, բեսպրիդել, անձեռնամխելի են իրենք։ Իրենք դա են ուզում ապացուցեն եւ դա են ուզում ասեն։ Իրենք հիմա ամեն կերպ փորձում են նաեւ սահմանադրությունը փոխել։ Եթե մենք որպես հավաքական ուժ, թեկուզ որպես փոքր խումբ, որևից է միտեղ մենք հաջողության չհասնենք, ժողովուրդը ինքը որևից է հաջողության չի հավատա, այդ իսկ պատճառով մենք ընտրել ենք մի օղակ, որին որ փորձում ենք հարվածել։ Մենք նույն տեղը խփելու ենք եւ շարունակելու ենք խփել, այնքան խփելու ենք, մինչեւ որ փլվի։ Հիմա քանի որ իրենք, քանի մեր քայլերը շատ կոնկրետ են, մենք շարունակելու ենք իրազեկումը, շարունակելու ենք մեր բանակցությունները բոլոր միավորումների հետ, արդեն մեզ միացել է միասին շարժումը, վաղը չէ մի օր ուրիշ միավորումներ են միանալու, մյուս մշակութային կենտրոններն են միանալու մեզ, եւ հասնելու ենք նրան, որ դպրոցները, ուսուցիչները, դասախոսները, դպրոցի տնօրենները բոլորը գան եւ միանան այս շարժմանը։ Հավատում ենք եւ գիտենք դպրոցների տնօրենների, ուսուցիչների հետ, պատմության ուսուցիչների հետ խոսել ենք, իրենք միանշանակ, այո, խոսել ենք, միանշանակ քննարկումները գնում են եւ շարունակում են քննարկումները։ Գիտեք, բոլորը սպասում են ինչ որ մեկը ինչ որ մի բան անի։ Դժբախտ, մենք սկսել ենք։ Մենք չենք ասում արեք միացեք մեզ, ինչ որ մի բան անենք։ Մենք ասում ենք արեք միանանք, իրար հետ միանանք եւ միասին փոխենք իրավիճակը։ Մենք սա ենք ասում, ասում ենք բոլորով իրար հետ փոխենք իրավիճակը։ Մենք ոչ ուզում ենք որևիցե մեկի հետևից գնանք, նախկին իշխանավորների, ոչ էլ ուզում ենք որևիցե մեկին կրկնենք։ Մենք ընտրել ենք մեր ուղին եւ գնում ենք առաջ։ Ուսուցիչները, գիտեք ինչա, ես չեմ կարող մեղադրեմ ուսուցիչին, որը կարծում է, որ այսօր եթե գա այստեղ եւ ինքը միայնակ լինի, ինքը կարող է աշխատանքից հեռացվի։ Դա անհատական մոտեցում ամեն մեկինը։ Եթե մենք մեզ կհաջողվի, հաստատ կհաջողվի, որ մեր հաջորդ միտինգներում մենք բերենք գոնե մի քանի ուսուցիչներ, լինեն աշակերտներ, լինեն նաև տնօրեններ, չեմ հավատում, որ մեր դպրոցների տնօրենները ամլացած են, չեմ հավատում, որ մեր ուսուցչական կազմը ամլացած է, չեմ հավատում, որ մեր ժողովուրդը ամուլ է, իրենք կգան և կմիանան։